Merhaba, ben Şuna Dalçın Hiryalı, Çöntün Ali Hamal. Եվ նախ սկսենք նրանից, հա, որ դուք հաճադուլից դուրս գալուց հետո հայտարարեցիք, որ սա արար առաջինն էր, իսկ հիմա մայիսի 21-ին հրավիրել եք Հայկացիական ժողով, կուզենայի իմանալ արդյոք դա արար երկրորդն է կամ եթե ոչ, ընտրեմ։ Շատ լավ, սկսեմ մեջբերմամբ, թող կարոզ չհնչի, բայց բոլոր դեպքերում մեր հանրապետությունը եւ նրա մամուլը կբարձրանան կամ կընկնեն միասին։ Ունակ անշահախնդիր հանրության ոգով ապրող մամուլը, որն ունի ճիշտը իմանալու գրթյալ խելամդություն եւ այն իգադար ածելու քաջություն, կարող է պահպանել այն հանրային առաքինությունը, առանց որի ժողովրդական կառավարությունը գեղձիկ է ու ձախրուձանագի արարքա։ Ցինիկ, շահամոլ, դեմագոգիկ մամուլը ժամանակի ընթացքում գարդատրի ժողովուրդ, որն իր նման ցածրաբարո է։ Հանրապետության աբական ձուլելու ուժը գլինի հենց աբակա սերունդների լրակրողների ձեռքում։ Սա օրիգինալ միտք չէ, սա Ջոզեֆ Փուլիցերն է, հայտնի ամերիկացի լրակրող, ով այս դողերը ստեղծագործեց 1904 թվականին։ Մայիսի 21-ին դա լինի երկրորդ արար, թե երրորդ, երրորդն է ավելի ժողովրդական թիվ այս օրերին, բայց ինչ արարել լինի մայիսի 21-ը կոնե ինձ համար որպես Հայաստանի քաղաքացի շատ կարևոր հանգրվան է լինելու, որտեղ այդ բանավեճից կոնե ինձ համար պետք է առավել բարձ դառնա, թե որոնք են այդ լուծումները ներկա հանրային մարդահրավերների, հայ մարդու, հայաստանցի մարդու ազատությունների եւ արժանապատվության առօրյա խնդիրների, ինչպես նաեւ իրավաքաղաքական, ներքաղաքական ճգնաժամների դուրս գալու եղանակները։ Մայիսի 21-ը իմ կարծիքով ուշագրավ կլինի, որտեղ այնտեղ կլինի բաց հանրային բանավեճ։ Այս մուտքի իմ խոսքերը անգամ դուք կարող եք ընդունել, քննադատել, բանավիճել, որովհետեւ ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետության ԱԲԿ-ի ուղին կապված է թե սահմանադրական, թե իրավական, թե առօրյա հայ մարդու հոգսերին պատասխանող առաջարկների հետ։ Չկա մեծ խնդիր, չկա փոքր խնդիր։ Սահմանադրական գարկ իրավունքի հիման վրա գործող պետություն, ազգային շահ եւ հայ մարդու հացի խնդիր, արժանապատվության հարց, դրանք նույն հիմնախնդիրներին պատկանող հարցեր են։ Դրա համար հացաթուլից հետո առաջի ես հրապարակային հանդիպումը կլինի, սա կլինի քաղաքացիական ժողով, ես հավանաբար գաջ խոսքով հանդես կգամ, բայց ես ներկա կլինեմ առավելապար լսելու համար եւ մեր մտավորականներից, լրագրողներից և շարքային քաղաքացիներից ուղղակի ուղություններ հայցելու համար։ Ես վստահ եմ, որ դրանից հետո առավել բարձրորոշ գերեվակ ունի ինձ համար, թե որ քայլերն են, որ պետք է անենք միասին, և այդ դեսագետից այո, կարելի է քաղաքացիական ժողովը, որը կգայանա մայիսի 21-ին, այս շաբաթ օրը ժամը 12-ին Մելիք Ադամյան փողոցում, գլինի հրաբարագի նախաձեռնության շարունակությունը։ Խոսում են այն մասին, թե Իդաշին պիտի կազմեն, որ հետագայում ուղավորելու է Ռոբերտ Քոչարյանը։ Դուք հնարավոր համարում եք այդպիսի դաշնակցությունը, և եթե ոչ, ապա մոտիկ աշխանը ում հետ պետք է դաշնակցի ժառանգությունը, որպեսզի գնա դեպի լրջունը։ Ես չեմ հավատում փակ հանդիպումների, եթե ես ունենամ որևէ հանդիպում, որ ունենալու է հանրային հնչեղություն, ես իհարկե
ինքս գլինեմ դրա դերակատարության աղբյուրը, նման հանդիպում կամ հանդիպումներ դեղի չեն ունեցել, ընթացել է այսպես քաղաքացիական, հասարակական, քաղաքական զրուցակիցների հետ հերթական հանդիպումներ, բայց այն հավաքը, որի հղումը դուք անում եք, դեղի չի ունեցել, նման նպատակ ունեցող դաշնություն ես բացառում եմ, բայց չեմ բացառում, որ մենք կշարունակենք այս խորհրդակցությունների գործընթացը հնարավորինս լայն դարապատկերով։ Կհիշեցնեք հետո ինձ։ Սա գործող իշխանության և ընդդիմադիր մեր գործընկերների երկգոմանի խնդիրն է, թե իրենց միջև երկխոսությունը ինչ եզրափանությամբ, դիալեկտիկայի ինչ ասպես հոլովույթով են մատուցում, իհարկե եղել է փոփոխություն այս վերջի 3 տարիների ընթացքում, բայց մեզ համար քաղաքական դիալոգի հանրային երկխոսության հարցը նոր չէ։ Վերջին նախագահական ընտրությունների գայացումից հետո ես ինքս հանդիպեցի որպես քաղաքացի թե Սերժ Սարգսյանի, թե Լևոն Դերբեդրոսյանի հետ, արդահայտելու քաղաքացիական մի քաղաքացու տեսակետ առ այն, որ եթե Հայաստանը պիտի ունենա վերջապես 1991 թվականից հետո դե յուրե քաղաքական արդյունք, անհրաժեշտ է, որ նախագահական ընտրությունները մտնեն երկրորդ փուլ, որ ոչ մի թեկնածու առաջի փուլով հանգրվանով չի անցել։ Հետևեց մարդի մեկը, և մենք չսպասեցինք 3 տարի ոչ միայն պահանջելու արդարադատություն բոլոր մեղավորների համար, այն նաև հրավիրելու քաղաքական երկխոսություն, և թե նախագահական նստավայրում 3 տարի առաջ այս շաբթվա ընթացքում, դրանից հետո Ստրասբուրգում և այլ ադյաններում մենք ոչ միայն դնում ենք ճշմարտության և արդարադատության հրամայականը, այլ ասում ենք, որ քաղաքական բանդարգյալները պետք է ազատ արձակվեն ոչ թե 2011 թվականի մայիս 28-ի նախաշեմին, այլ 2008 թվականի մայիս 28-ի նախաշեմին։ Դրա համար թե պահանջները, թե երկխոսության ձևը դրանք նոր չեն, և դա ժառանգության սրդամոտ եղել է։ Այն, որ նրանք հիմա 3 տարի ուշացումով երկուստեք մոտեցել են այդ եղանակին, դա իհարկե ողջունելի է, բայց անհրաժեշտ է այնտեղ, որ մենք չհեռանանք նաև երկխոսության բուն նպատակից և բովանդակությունից։ նպատակը պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում ամբողջական իշխանության արդահերթ և նորովի ձևավորում, որը ժառանգության խորհրդի որոշումն է, և դա ոչ միայն գուսակցական որոշում է, դա ոչ միայն իմ հացաթուլի այսպես չարդահայտված ողնաշարնը, դա ժողովրդի պահանջն է։ Եվ եթե այն երկխոսությունը, որի մասին դուք խոսում եք, չի հեռանում այդ բովանդակությունից, չի հեռանում Հայաստանը իրավական և սահմանադրական մայրուղի վերադարձնելու հրամայականից, ես կարծում եմ, որ կարելի է միայն ողջունել, բայց եթե դա նախընտրական, մարդավարական այսպես էվոլյուցիա է, դա ինքնին գոյության իրավունք ունի, բայց լրիվ այլ հանրային ընկալում կունենա։